Սիրելի դինկերներ, լեռնագնացներ, գտնվում ենք Մասիս լեռան գագաթին, սեպտեմբերի 28-ն է, ժամը 8:40 րոպե, առավոտյան 8:40 րոպե, և իրախությունը ես այսպեսի գեղեցիկ, այսպես շատ լավ, սենց հիանալի կերպով մեզ դիմավորեց Մասիս լեռը, իր այս տեսարաններով, հա տեսեք ինչ հասանք, Գագաթ նոր այսպիսի հրաշքիտը հանդիպեցինք, երեք շատ մարախլապատ էր, շատ վատ եղանակ էր, բայց այսօր լեռանը խնդրեցինք, բոլոր խմբով խնդրեցինք, որ լավ եղանակ անի, և բարձրացանք այսօր, ահա բոլոր խմբի բոլոր անդամները Գագաթին են, բոլորը ուրախ են, բոլորը երազանքները իրականացան, մեր քուրդ եղբայր ուղեկցորդներն են, Ահմետը և Վարզանին, տեսեք, այստեղից նաև երևում է Արագած լեռը, ահա տեսեք, Արագած լեռն է այստեղից շատ գեղեցիկ երևում, շատ սիրուն է, այստեղից ներում նաև լեռնը, ուրցի լեռնաշխտան է երևում, ամենայն հավանականությամբ դա է, քամին չկա, համարյա թե շատ լավ պարզ եղանակ է, մի խոսքով շատ տպավորիչ վերելք էր, ներքևում արդեն այդտեղ բայազատ կա,